Գիտելիքի և խաղաղության օրվա արդիվ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը ուղերձ է եղել, որում ասված է. Սիրելի աշակերտներ, ուսանողներ, հարգարժան մանկավարժներ, կրթության բնագավառի ներկայացուցիչներ, հարգելի ծնողներ, շնորհավորում եմ բոլորիս գիտելիքի և խաղաղության օրվա արդիվ. Գիտելիքի օրն սկսվում է ձեզանից յուրաքանչյուրի կրթական հաստատություններ տանող ճանապարներով ու հերթական ուսումնական տարին էլ խոստանում է լինել գիտելիքը առատ, հետաքրքիր ու բովանդակալից։ Ժամանակակից աշխարհն իր պահանջներն է թելադրում, իսկ կրթությունն անմիջական կրողն ու արձագանքողն է այդ պահանջների։ Կրթել գիտելիքով հարուստ, մրցունակ, արժանապատիվ սերունդ։ Սա է այսօրվա հրամայականը։ Հերթական 2024-2025 ուսումնական տարին էլ մեկնարկում են նոր նախաձեռնություններով, ծրագրերով, բարեփոխումներով։ Աշակերտների ու սովորողների առջև կրկին իրենց դռներն են բացել Սևան համայնքի հիմնական, միջնակարգ և ավագ դպրոցները, բազմագործառութային քոլեջը։ Մեր համայնքի լիարժեք անդամներ դարձած արցախցի երեխաներն ու դեռահասներն էլ իրենց հասակակիցների հետ առաջին զանգի ղողանջների հետ կմտնեն դպրոց ու կշարունակեն բացահայտել գիտելիքի և իմացության աշխարհը։ Ուզում եմ առանձնակի շնորհավորել առաջին անգամ դպրոց ոտք տնող իմ կրտսեր բարեկամներին, որոնց համար այսօրն ու պահն ունեն առանձնահատուկ նշանակություն։ Սիրելի առաջին դասարանցիներ, շնորհավորում եմ ձեզ փոքրիկ կյանքի մեծ տոնի արդիվ, մաղթում բարեհաջող մեկնարկ, ուսումնական անմոռաց ու բովանդակալից տարի։ Սիրելի աշակերտներ, յուրաքանչյուր նոր ուսումնական տարվա սկիզբ ձեր համար նորի մեկնարկ է, թող այդ մեկնարկը լինի բարեհաջող, իսկ ուսումնառության ողջ տարին լինի ձեռքբերումներով ու հաջողություններով։ Լավ կրթությունը ձեր ապագայի երաշխավորն է, որն առավել քան կարևորվում է մեր ժամանակներում, երբ բանիմաց, գիտակ և պատրաստված անհատը հասարակության շարժիչ ուժն է։ Նոր ուսումնական տարվա արդիվ շնորհավորանքներ եմ հղում ուսանողներին։ Շատերի համար այն հերթական ուսումնառության տարին է, մյուսների համար կյանքի նոր շրջափուլի սկիզբ։ Հարգելի ուսանողներ, պատվով կրեք ուսանող անունը, զինվեք գիտելիքների հարուստ պաշարով, որը ծառայեցնելու եք մեր պետության և համայնքի զարգացմանն ու առաջընթացին։ Հարգարժան մանկավարժներ, շնորհավորում եմ նոր ուսումնական տարվա կապակցությամբ։ Անկախ ձեր աշխատանքային կենսագրությունից ու փորձառությունից, յուրաքանչյուր նոր ուսումնական տարվա սկիզբ տարբերվող է ու անկրկնելի։ Վստահ եմ, ձեր աշխատանքի շնորհիվ մեր պետությունը կունենա առավել հայրենասեր, կիրթ ու պատրաստված քաղաքացիներ։ Մաղթում եմ ձեզ առողջություն, բարեկեցություն, ուժ և եռանդ, համբերություն ու մասնագիտական նորանոր բարձունքներ։ Նոր ուսումնական տարին մեկնարկում է նաև համայնքի նախադպրոցական ուսումնական հաստատություններում, նախակրթարաններում և արտադպրոցական հաստատություններում։ Փոքրիկներին մաղթում եմ խնամքի, դասերակության, կրթության լավագույն պայմաններ և հնարավորություններ, երեխաներին և պատանիներին հագեցած առօրյա, դասերակներին ու դասատուներին արդյունավետ ու լիարժեք աշխատանք։ Իմ կրտսեր ու պատանի բարեկամներ, սիրելի աշակերտներ, կրթության ոլորտի ներկայացուցիչներ, մանկավարժներ, իմ համայնքի ղեկավարի աշխատակազմի, բնակավայրերի վարչական ղեկավարների, համայնքի ավականու անունից կրկին շնորհավորում եմ բոլորիս գիտելիքի և խաղաղության օրվա արդիվ։ Գիտելիքն ու խաղաղությունն անբաժան են, և միայն խաղաղ ու անվտանգ պայմաններում է հնարավոր ձեռք բերել անհրաժեշտ գիտելիքներ, այդ գիտելիքները ծառայեցնել մեր երկրի բարերությանը ու զարգացմանը։ Մենք լավ գիտենք խաղաղության գինը, այդ ճանապարհին իրենց կյանքն են զոհասեղանին դրել մեր լավագույն տղաները, պատգամելով սիրել ու հզորացնել մեր երկիրը։ Արժանի լինենք նրանց գործին ու անվանը, հավատարիմ նրանց պատգամին։ Սիրելի աշակերտներ, ուսանողներ, հարգարժան մանկավարժներ, դասյարակներ, մաղթում եմ բոլորիդ մնայուն աշխատանքով իմաստավորված, արդյունավետ և հագեցած ուսումնական տարի, միշտ առաջ գնալու կամք և պատրաստակամություն, առողջություն և արևշատություն, բարի երթ ու բարի ընթացք գիտելիքների անհատակ ծովում։ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյան։